կարմիր խնձոր։ Իհարկե, կարմիրը նախ տրամադրություն բարձրացնող է, նաև կարմիրը ունի հատկություն օրգանիզմը մաքրելու, ոչ միայն օրգանիզմը մաքրելու, այլ եթե խնձորը դու դնում ես սեղանին, բնակարանում, այն մաքրում է օդը, այն աուրան լավացնում է։ Իհարկե, կա երկաթի մեծ քանակություն, որը յուրաքանչյուրիս է անհրաժեշտ, որովհետև բոլորս գիտենք, կարմիր գնդիկները հենց երկաթ է նրանց մեջ, երկաթով է պայմանավորված, որ կարմիր գնդիկները օրգանիզմում շատ ավելի շատ է։ Այն մարդը, որը ունի սակավարյունություն, ապա թող օգտագործի խնձոր։ Եվ խնձորը նաև համարվում է մաքրության, բարության, գեղեցկության և նաև առողջության խորհրդանիշ։ Դրա համար մեր ժամանակներում հնուց արդեն եկած է այդ սովորությունը, որ կարմիր խնձոր էին տանում շնորհակալություն հայտնելու հարազատներին, նոր դարձած հարազատներին, խնամիներին, որ ասեն. մենք շնորհակալ ենք քեզանից, որ այդպիսի աղջիկ ես ուղարկել մեր տուն, հարս ես ուղարկել մեր տուն, բա, սիրելիներս, ուրեմն կարմիր խնձոր։